Լույս հիմնադրամի աջակցությամբ Եվրոպայի առաջատար բուհերում սովորող ուսանողներն արդեն 3-րդ տարին է հավաքվում են Լոռու մարզի Գարգար համայնքում։ Զարգացնենք Հայաստանը միասին ծրագրի շրջանակում ուսումնասիրում են մեր գյուղերը, մշակում ռազմավարական ծրագրեր ու համայնքների ղեկավարների աջակցությամբ կյանքի կոչում։ Գարգարի բնակիչների խնդրանքով այս տարի փորձելու են օգնել նորոգելու գյուղի հնամենի եկեղեցին։ 1906-ին Սուրբ Հովհաննես Փայտաշեն եկեղեցին տեղացիներն իրենց ուժերով դարձրել են Քարակերտ, նմանեցրել են Հաղպատի վանքին։ Եկեղեցին այսօր վթարային վիճակում է։ Օրորի գմբեթի լինելությունը արդեն վտանգի տակ է, որովհետև անձրևաջրերը, սելավաջրերը լվանում են ամբողջ պատերը, մանավանդ գմբեթը, որ արդեն սկսել է խախտվել։ Եվ այս առումով բոլորի համայնքի, համայնքապետի և հատկապես մեր մտահոգությունն է, որ եկեղեցին շուտապույտ նորոգվի, փրկելու համար։ Գարգարի համայնքապետը նշում է, որ Տեր Մերուժանի հետ արդեն 4-5 տարի ջանում են միջոցներ հայթայթել եկեղեցին նորոգելու համար։ Առաջին քայլն արել են Լույս հիմնադրամի երիտասարդները։ Համացանցի միջոցով հայտարարություն են տարածել հիմնադրամ ստեղծել։ Գումար հայթայթելու համար նույնիսկ գյուղմթերքի ցուցահանդես վաճառք են կազմակերպել, որի ողջ հասույթը կտրամադրվի եկեղեցու նորոգմանը։ Սկսեցինք արցան GoFundMe կայք հեջով մեր ֆոնդեր հավաքել և այժմ ունենք $1,150 հավաքած աշխարհի տարբեր ծայրերից և շնորհակալություն ենք հայտնում եկեղեցուն օգնություններ ցուցաբերելու համար։ Նորավանքում սեպտեմբերին լինելու է հարսանիք, տիկին Ժակլինի և միստեր Քալաջանի հարսանիքը, որի հարսանեկան նվերների ամբողջ գումարները նույնպես կգումարվի այս ֆոնդին, Գարգարի եկեղեցու վերանորոգման ֆոնդին։ Տեր Մերուժանը պարբերաբար այցելում է այս համայնք, հոգևոր զրույցներ անցկացնում, պատարակ ուժամերգություն, պսակ ու մկրտություն անում։ Երիտասարդների այս նախաձեռնությունը Լույս կրթական հիմնադրամի մեզ համար ուրախալի է, և մենք չենք կասկածում ոչ Աստծո ողորմությանը և ոչ էլ երիտասարդներին։ Մեր բոլորի խնդրանքն է, որ Աստված այս գործը իրավարտին հասցնի և մի օր տեսնենք եկեղեցու վերաուծումը։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուլչյան, Եկեղեցական կյանք։